Պարոն վարչապետ, մամուլից տեղեկացա, որ 3 հանդիպել եք Եվրոպական միության դելեգացիայի մշտական ներկայացուցիչ Պյոտր Սվիտարսկու հետ, իմ կողմից շատ հարգված, ով բավականին մեծ ներդրում ունի ընտրական օրենսգրքի բարեփոխման հարցում, եւ ձեր մամլոյց առայությունը տեղեկացնում է, որ քննարկել եք կոռուպցիայի դեմ պայքարը, աշխատանքներ են տարվում նաև կոռուպցիոն հանցագործությունների քննության որակի կատարելագործման ուղղությամբ։ Սա իհարկե բառերն են, ձեր դեկլարացիաներն են, իսկ ես հիմա ուզում եմ տեսնել, թե ինչպես են նրանք համատեղվում գործերի հետ։ Մի օրինակի վրա։ Խոսքը տխրահրճակ Միհրան Պողոսյանի մասին է, հայտնի որպես Քեթրինի Միհրան, որովհետև նա ժամանակին տեր է եղել եւ զբաղվել է ձեռնարկատիրական գործունեությամբ Քեթրին ՍՊ-ի։ 2013 թվականին ես արդեն բարձրացրել եմ այդ հարցը այստեղ, որ ԴԱՀԿ-ն մեծ քանակով BYD չինական մեքենաներ էր գնել Քեթրին գրուպից, այսինքն ԴԱԿ-ի ղեկավարը ինքը իր ընկերությունից գնել էր մեքենաներ։ Հետո դրան հետևեց Պանամայի սկանդալը հայտնի, երբ պարզվեց, որ նա փաստորեն տեր է հանդիսանում Sigtem Real Estate Incorporated եւ Hopkinton Breeding Incorporating ընկերությունների եւ Շվեյցարիայում LGTB բանկում հաշվի համար էր բացվել, որոնց առնչվող բոլոր փաստաթղթերի եւ հենց բանկային հաշվի համարների կառավարման ստորագրման իրավասու միակ անձը Միրան Պողոսյանն էր։ Երբ որ այդ հարցը ես բարձրացեցի ազգային ժողովում, ստացա հետևյալ նամակը ձեր կառավարությունից։ Հայաստանի Հանրապետության նախագահի թվականի 16 թվականի ապրիլի 23-ի հրամանագրով Միհրան Պողոսյանը ազատվել է Հանրապետության դատական ակտերի գլխավոր հարկադիր կատարողի պաշտոնից։ Միաժամանակ հայտնում ենք, որ ԴԱԿ-ի ծառայության 2016 թվականի ապրիլի 19-ը թիվ այսինչ գրության համաձայն ոստիկանության ԿՀԴՊ ԳՎ կոռուպցիոն եւ տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների հակազդման վարչությունում ԱԺ պատգամավոր Լևոն Զուրաբյանի կողմից բարձրացված հարցի վերաբերյալ նախապատրաստվել են նյութեր եւ ընդանում է քննություն։ Քիչ էր մնում ուրախանայինք, բայց հետո պարզվել է, որ նրա գործը կարճվել է։ Ինչպես է դրսա ձեր որպես առաջին փոխնախագահ հանրապետական կուսակցության դերի հետ առնչվում եւ դուք այդ պատկերով հիմա ունենալով նրան որպես թեկնածու գնում եք ընտրությունների։ Հարցին կպատասխանի արտարադատության նախարար Արփինե Հովանեսյանը։ Ազգային ժողովի մեծարգով նախագահ, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, պարոն Զուրաբյան։ Նախև առաջ սկսեմ նրանից, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ առհասարակ գործադիր իշխանությունը, եթե դուք ուզում եք փոխկապակցվածություն տեսնել իրավապահ մարմինների եւ հատուկ քննչական ծառայության կամ որևէ այլ իրավապահ մարմնի գործունեության հետ, թերևս այդ կապը այդքան էլ ճիշտ չէ իրավաբանորեն կամ քաղաքական տեսանկյունից դիտարկելը եւ այդ հարցի վրա որևէ պնդում կառուցելը։ Եթե խոսքը վերաբերում է նրան, թե ինչ քայլեր են ձեռնարկվում կամ այդ քայլերը հատկապես այդ ուղղությամբ ինչպես են ձեռնարկվում, ապա ես ձեզ կներկայացնեմ քայլերի հաջորդականությունը եւ մեր տեսլականը այս ուղղությամբ։ Խնդիրն այն է, որ իրականում կոռուպցիոն հանցագործությունների կամ հաղորդագրության այն հատվածը, որը ձեր ուշադրությունը գրավել էր եւ դուք համարել էիք այն իրականում ուշադրության արժանի, վերաբերում էր նրան, որ կառավարությունը քաղաքականության ու այդ ոլորտում քաղաքականության որպես ուղղվածություն հատկապես դիտարկում է կոռուպցիոն հանցագործությունների քննության որակի բարձրացման հետ կապված եւ այդտեղ կա դրա շարունակությունը նաեւ հանրային հաշվետվողականության բարձրացման հետ կապված հարցը։
Որովհետև մենք այսօր կառավարությունում քննարկում ենք քաղաքականության տեսանկյունից ինչպես ներազդել այդ քննությունների որակի եւ նրա վրա, թե ինչպես պիտի հանրությանը հաշվետու լինեն։ Եվ կա նախագիծ, որը շրջանառության մեջ է, որը վերաբերում է հետեւյալին. այն մարմինները, որոնք իրականացնում են կոռուպցիոն հանցագործությունների քննություն, պարտավոր են լինելու հաշվետվություն ներկայացնել հանրությանը եւ յուրաքանչյուր կոնկրետ գործի հետ կապված բացատրել ինչու, ինչպես կարճվեց այդ վարույթը, ինչ հիմքերով կարճվեց, բնականաբար համապատասխան կարգավորումների շրջանակներում։ Բանն այն է, որ իրականում այսօր այդ գործունեությունը, երբ կամ այդ հաշվետվությունը իրականացվում է, ինչպես է այն իրականացվում և որը մենք բավարար չենք գնահատում։ Ցանկացած իրավապահ մարմին ըստեյության հաշվետու է լինում հանրությանը կամ հաղորդումների տեսքով, որոնք ազգային ժողովին են ներկայացվում կամ որևէ հաշվետվության ձևով, և այդ հաշվետվության մեջ համապարփակ ձևով ներկայացվում են բոլոր հանցագործությունների վերաբերյալ տեղեկատվություն։ Այս կամ այն պետական մարմինը ինչքան սպանություն, ինչքան գողություն, ինչքան խարդախություն և մնացած այլ մասերով ինչպիսի քննություն է իրականացրել։ Եվ այս համատեքստում անկասկած իմ գնահատմամբ նաև կորում է կոռուպցիոն հանցագործությունների նկատմամբ մեր վերաբերմունքի կարևորության շեշտադրումն ու անհրաժեշտությունը, և բնականաբար այդ տեսանկյունից, աշխատանքի արդյունավետության գնահատման տեսանկյունից նաև հարց է ծագում. Իսկ այս մարմինները, որոնք պարտավոր են իրականացնել կոռուպցիոն հանցագործությունների քննություն, արդյոք նրանք պատշաճ ձևով են հաշվետու հանրությանը, արդյոք նրանք կարողանում են հիմնավորել և աշխատանքի իրենց օգտակար գործողության գործակիցն ու արդյունավետ են արդյունավետությունը հիմնավորել նաև այս տեսանկյունից։ Հիմա ձեր հարցի պատասխանը պիտի նաև մեր պատկերացրածի շրջանակում դուք ստանայիք հենց այդ համատեքստում։ Արձագանքի համար Լևոն Զուրաբյան երրորդ խոսակցություն։ Շատ լավ է, որ հարցը տեղափոխեցիք հենց այդ հարթություն, հաշվետվության հարթություն։ Ես ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ գործի կարճման վերաբերյալ պատասխանը չի տրվել այդ գործը գործի մասին հայտարարություն արած հետ կոնլայնին, մերժել են։ Գործը կարճվել է իբր այն պատճառով, որ Շվեյցարիայի իշխանությունները չեն բավարարել Հայաստանի իրավապահ մարմինների միջնորդությունը։ Մինչդեռ նույն շվեյցարացիք պատասխանել են հետ կոնլայն ֆիրմային, որ իրականությունը այն է, որ այդ միջնորդությունը պատշաճ կերպով ձևակերպված չի եղել, և այդ հիմքով կարճվել է գործ։ Սա նշանակում է, որ մենք իսկապես գործ ունենք լուրջ կոռուպցիոն սկանդալի հետ։ Հիմա ես ձեզ ուզում եմ ասեմ, սա ինչպես է անդրադարձել, սա իմ գնահատականը չի, Transparency International-ը, տեսեք ինչ է սրա մասին ասում, այս դեպքի մասին։ Կարծում ենք, որ նախկինում նմանատիպ կոռուպցիոն բացահայտումների նկատմամբ գործող իշխանությունների հովանավորչությունը, անհետևողականությունն ու ոչ պրոֆեսիոնալ մոտեցումը նույնպես նախադեպ է հանդիսացել Միհրան Պողոսյանի քրեական գործը կարճելու համար, ինչպիսին օրինակ նախկին վարչապետ Տիգրան Սարգսյանի Կիպրոսում գրանցված օֆշորային ընկերության բաժնետեր հանդիսանելու սկանդալներ։ Սա գրել է Transparency International-ը։ Ընդ որում, Հայաստանը այս պատճառով նահանջել է հենց այդ ինդեքսով Transparency International-ի 195-րդ տեղից 113-րդ տեղ, մոտենալով Ադրբեջանին։ Սրան ոնց կպատասխանեք, դուք այս ցուցանիշներով գնում եք ընտրությունների ու այդ մարդուն դուք ընդգրկում եք ձեր ցուցակի մեջ, ձեր ցուցակի մեջ։ Դուք փոխնախագահ եք այդ հանրապետական կուսակցության, այդ բագաժով դուք գնում եք ընտրությունների։ Շատ լավ է, որ ձեր պատասխանը սա է։ Պարոն Զուրաբյան, պատկերացրեք, որ ես կարող եմ չհամաձայնվել ոչ միայն ձեզ հետ, այլ նաև Transparency International-ի հետ, և կարող եմ նաև ասել, թե ինչու չեմ համաձայնվում, թե ձեր գնահատականներին և թե նաև նախընտրական առհասարակ ռիթմով ապրող խորհրդարանում հնչող քաղաքական բնույթի հայտարարությունների հետ, որոնք դուք այս պահին հնչեցնում եք։ Հիմա ասեմ, թե ինչն է խնդիրը։ Եթե դուք ասում եք, որ գործի վարույթի կարճման որոշումը չի տրամադրվել և այլն, նախ որպես գործադիր իշխանության ներկայացուցիչ, ես երբեք ինձ թույլ չեմ տա իրավապահ մարմնի այս կամ այն գործողության նկատմամբ գնահատական հնչեցնել, որը կորակվի որպես միջամտություն։ Խնդիր տեսնում եմ այդտեղ, այո, տեսնում եմ։ Եվ ինչ քայլեր ենք ձեռնարկում, որպես քաղաքականության, նորից եմ կրկնում, մշակող և դրա համար պատասխանատու, արդեն ներկայացրեցի։ Դուք ձեր հարցերը իրավունք կունենայիք ու հնարավորություն կունենայիք ուղղելու իդեպ կունենաք նաև։ Ինչ վերաբերում է կոռուպցիայի ընկալման համաթվին, ապա պիտի ասեմ, որ երբ որ ցիտում եք Transparency International-ին, ապա խորհուրդ կտա և հորդորս է ընդհանրապես մինչև վերջ ցիտել
Իսկ մեջբերումը շարունակվում է եւ այդ շարունակությունը հետեւյալն է, որ ըստ էության այդ նահանջը պայմանավորված է ոչ այնքան եւ ոչ միայն նրանով, որ խոսքը վերաբերում է կոռուպցիայի դեմ պայքարի գործողություններին կամ դրանց անարդյունավետությանը, կամ իրականում կոռուպցիայի հետ կապված խնդիրների աճին, այլ վերաբերում է նրան, որ այդ սանդղակում ընդգրկված պետությունները իրենք են իրենց ցուցանիշները որոշակի առումով բարելավել եւ այդ իսկ պատճառով, տարբեր չափանիշների պատճառով, խնդրում եմ ուշադրություն դարձնեք, դրա համար տեղի է ունեցել այդ փոփոխությունը։ Բովանդակային առումով նույն Transparency International-ը ֆիքսում է, որ տարբերություն բացասական տեսանկյունից չկա։ Խնդիրներ տեսնում ենք, համարում ենք, որ քայլեր ունենք ձեռնարկելու, իհարկե այո, եւ մենք բարձրաձայնել ենք բոլոր այն քայլերը, որոնք իրականացնելու ենք։ Ի դեպ, դրանցից շատերը համընկնում են ձեր նաեւ քաղաքական հավատամքի, քաղաքական նախասիրությունների եւ հայտարարած ծրագրերի հետ։ Շնորհակալություն։ Հարց տալու համար Լուսմինա Սարգսյան,